Ծան초ր ՏԵՎԻ-ն շարունակում է իր աշխատանքը։ Բարև ձեզ։ Յուրנקալել են ազգային ժողովի Իմքայլի խմբակցության պատգամավոր Հովի Ղազարյանին։ Ղազարյան, բարև ձեզ։ Շնորհակալություն դրա վերնդունելու համար։ Այսօր կadrer էին դիտում կարվաճառու մարտիկ սեփական տները այրում էին, որ չմնա այդ տեսքով турքին, հա։ Այսօրերին որպես իշխանության ներկայացուցիչ դուք ինչ ապրումներ ու զգացումներ ունեք։ Ես բնականաբար ամենածանր ապրումները, ամենա բարձ շուրջանը յուրաքանչյուրը ստապում եք մեր կյանքի այթրում նաև ես նա որ երբեւեթե մենք հայտնվել ենք մի յուրօրյա դաշտ որ որտեղ մարտկային զգացումները նույնիսկ եթե մի եթե մի խեղդում են բայց դե մենք պետք է քրշո տ�նենք վերադամները ասենք մեր ատմները եւ փորձենք իրավիճակում ստեղծած նույնիսկ իրավիճակում իրավիճակի ծավալից դուրս գանք նարավոր է ասելի այսպես կոչված նորմալ վիճակում Ձեր քաղաքական թիմի ղեկավարին ցած ցանցերում էլ հա կհանդիպենք նաև փողոցներում արդեն հայտարարությունների տեսքով ամենա ծայրահեղ ողակումներն են տալիս բարն ավազարյան նզովում են իգիտեմ անեծքներ եւ այլն եւ այլն ստացվում է կրճտասնելով սթապ դատել եւ գնալ առաջ ինչ որ որոշում։ Դե գիտե՞ք ոնց ոչ մեն քաղաքականի մի ռեկավարին այլ մեզ է յուրաքանչյուրիս էլ այնպիսի խոսքեր հասցելու։ Բիլավորական, Բիլավորական խոսքեր են հասցվում, բայց եթե դիտարանացնեք այդ ᱵիլավորական խոսքերի մեջ կամ այդ հերենակների մեջ այն մարտկանց, որոնք, ասենք, շատ ներվություն օկտիվելով առնեցից են դառանում, դա մի կողմ թողնենք, իսկ նրանք ովքեր որ զանում են, ասենք, որպես սրտի ճիշտ, որպես իրավիճակին թված այդ արձագանք դերանով մեղադրում են ասենք, որը մնակներ բար ես եմ մեխի բաժին ունեն։ Մեղադրում են մեզ այդ հարցերուն, հետեւաբար ես ինչ կարող եմ անել։ Պետք է լռելյալ ընդունեմ այդ վիրավորանքները եւ փորձեմ իմ wark-ով, իմ bark-ով, իմ վաղվորով ինչքան կարող եմ մեռնասնել այդ հանգամանքը ես եւ մեր յուրաքանչյուր ընկեր։ Ա ինչպես Ադրբեջանի anthamenə 44 5 օրում հաջողվեց ստանալ այն, ինչ դա չէր կարողանում ստանալ ունենալ 30 տարում Ղազար։ Ուրեմն Ադրբեջանին չհաջողվեց 45 օրում ստանալ այն, ինչ որ ինքը ուզում էր, որովհետեւ անին չինքը որ ուզում էր գրեթե այդ ամեն գրեթե մի մասը, հիմնական մասը, 90%-ը համաշխարհային հանրությունը Մինսկի խումբը, միջազգային հանրությունը միշտ ասել են, որ դա Ադրբեջանիննա։ Եկրագնդի երկրագնդի վրա չկա մի հատ խул պետություն, Իռռ, որ, ու որ ուննա մի հատ ամենախулյուղը, որտեղի՝ գյուտը տարել բան եմ ասում, որտեղի՝ յուղացին չի մնար, որ այն հողերը միջազգային հանրությունը համարում է Ադրբեջանի հող։ Հետևաբար, հետևաբար, ասել թե ինքը 45 օրում ունեցավ այն ինչ որ ունի, դա այդպես չի, որովհետև ինքը պլանավորել էր ոչ ոչ 45 գորում նախ այդ 10-15 գորում ամբողջ Ղարաբաղը հայատափեր, աշխարհն հայատափեր եւ այդպես ունենալ։ Էնիկ, այսպես թե այնպես միջազգային հանրությունը մեզ ճնշում էլ աննդադար որ մենք գնանք այդ իրավիճակին։ Էդի մի կողմից։ Եկուց ո՞վ է Ադրբեջանը։ Մենք Ադրբեջանի դեմ են կռվում, դուք դեպի են գտնում։ Մենք կռվում ենք ՆԱՏՕ-ի երկրորդ ուժի դե երկրորդ զինվորական ուժը հնարավորություն ներեցող օժի դեմ կերվում են կազաբջանական նաև բանակի դեմ եւ կերվում են նաև ռազմականների դեմ եւ մեր պաշտպանության բանակը մեր զինվորները եւ բոլորը ովքե նրանք քişte շատ համես մասնակցություն են ունեցել այս ճակատամարտ, այս պատերազմում արել են առավելագույնը։ Եթե հին եթե աննանային են արել։ Եթե ճիշտ էնել, որ ստորագրության տակ Թուրքիայի турկական ստորագրություն չկա, պարոն Հովատար։ Դա էլ դա էլ հասել հաղթանակնա նայել։ Դուք ռետորական հարց եք տալիս, ով է Ադրբեջանը, Ադրբեջանը այդ համատեղ խուշակ բևանի մի կողմ։ Ադրբեջանը կարող է Ադրբեջանը կարող է երեւս իր վիճակը այդ ռազմաճակատում չբացելով շատ փագագիտ ունի առնամասներ, շատ փագագիտ ունի առնամասներ չի բացել, որովհետեւ հարմար չեմ գտնում աշխատական այսպես խուսփոց այս բային թեմատիկային առդադրնալ։ Ադրբեջանը կարող է մի 12-ի ժամանտաշքում շրջանապատության շրջապատության մեջ մտնել մեր 30.000 հոգանոց 18-19-20 տարեկան երիտասարդների բոլոր 20-ի։ Որոնք դա მე կարող եմ մի քիչ սխալվում եմ։ Որոնք Արաճի օրվան։ Դե, մի քիչ չի, է, Արայքարությունյանն ասում է 200-300 հոգի է մնացել Շուշիին մարտչուն։ Շուշի մասին չու խոսքը։ Բա Մարտունի վաստկերնտը 30000 զորք ունենք, ինչի՞ Շուշիում չեն գալիս օկուպ։ Բա իրական ընդ ճակատն էի փահում։ Արաճի օրվան 30000-ով, բարո։ Բա այս հսկայական ճակատը Մարտունի հադրուճից մի չև, բան, մի չև։ Ամարտակեր ունենք ցույց ենք հիմա թվեր չհարաբերակենք էլի շատ լավ գիտեք ինչքան ունենք Արտաշյան արի չվիճի որտեղ ես լռազմական մասնագետ չեմ միգուցե 20000 չէ կներեք դրա համար ծսի առնվազնսքի լրագրողը պետք չի լինելու հաշվանալ թե թե ճակատը ես էլ եմ եղել այնտեղ միամից հա կներեք եւ եւ անգեր գիտեմ առնվազն մեր հատվածը եթե միտեղ 200 հոկի ա միտեղ 30000 որտեղ շուշին համարվելա շուշին համարվելա թիկունք դրա համար այդտեղ այսպես քոչված զինվորական պաշտպանական դիրքեր չի եղել։ Իսկ այդ ճակատը որ մենք խոսում եք այդ մասին, այնտեղ եղել է մեծ ճակ ճակատ եւ մեր 2000-տեղաները այդ ճակատը այդքան աճացում ողել են։ Եվ հետեւաբար մենք կարող հետ եղ, եղ, հետ է, եղ, հետ ենք այդպիսի ցաներ իրավիճակում հայտնվել եւ ունենանք լավ հազարամոր, ասենք թե գերիներ։ Լավ, ես չեմ պատկերացնում 30000 զինված բանակը շրջափակման մեջ պետք է անել մեր պարագայում 5 անգամ կերազանցող բանակի այդ բանակ պետք է շրջափակի։ Ելել բեր լեռներում։ Դա հնարավոր է։ Բա իհարկե 5 անգամ գերազանցող, 2 անգամ, 3 անգամ գերազանցող հենց ճակատի մասից իրաց մոտից, մնացածը ցիկունքից որ պետք է մտնեի շուշու։ Համոզեցիք, ինչեւ էդ տվյալ չունենք, ինչեւ էդ չգիտենք ինչ պատկերա։ Գիտենք։ Ինչի ենք։ Հակառակը ասում, չեմ ասում խաբել որ չնեի ասանը։ Չէ, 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 իհարկե գիտենք, իհարկե գիտենք որ դժվարությունները կարող առաջանա եւ հետեւաբար 3 զինադատարիներ, 3 զինադատարի հրադատարի ներգրուցում առաջարկությունը մեր կողմը ընդունել է եւ ադրբեջանը հախտել որ եթե իր համար ընդունելի չի եղել դա։ Մենք մի քիմացել ենք որոշակի դժվարություններ եւ դուք մի կարծեք թե պաշտպան եւ երկրի վարչապետը գերագույն խորհուրդը հրաժարան տալ այդ որոշումը կայացրելա իր կամային ախտփոշոս որոշումը եք քննարկել եւ այս հարցը բλον կոմպետենտ մարտկանցի։ Ինչի ենք 45 օր ժողովրդին մարտկանց խափում ասելով հախտում ենք, հետո հախտելու ենք Այդ դեպքում երբ Փաշինյանն ասեց հոկտեմբերի 3-ին արդեն գիտեինք որ Հադրութը մերը չի եթե քու բանակը քու եղասարդները կազմնած են ճակատում եւ դու размночакати մի հատվածում անհաջողություն ունես դու ով ասես մենք չենք արել ու կաս սպարտվելու ենք։ Եթե ես կասես, հարթակ ջան, որով է մենք ճիշտ այդ մոտեցումը։ Ես համարում եմ ճիշտ է մոտեցումը։ Կազմակերպչական։ Այդ տեղի քարտեզներ ներկայացնելը համարում եք ճիշտ։ Բայց ինչի՞ք էս։ Եթե քարտեզների թեման բարձրացավ, որ ներկայացվի քարտեզով։ Դուք ոչ մի կերպ բան չկա։ Շատ онլայն ռեժիմում ներկայացվում է, երբ որ մի քիչ ներկայացավ մի գույս է, որովհետեւ արդեն ֆանտինը որ հասունացավ։ Բայց onlայն ռեժիմում ներկայացվում են այդ քարտեզները, եւ եկեք տեսնու՞մ եք դա, օրինակ ես ինքս չլինելով ռազմական մասնակից մտածում եի, որ Շուշին հնարավոր չի պաշտպանել Շուշի մատուսները, բայց 90-ականների կռիվը չի, է։ Սեղուրի շին տեսակներն են օգտագործում բանակը։ Ռուշին պիտի պաշտպանվեր հadruti mod։ Դե եթե չի գել հնարավորությունը մերս, ես չեմ գրել։ Ճիշտ եք ասում, հետաքրիր է, չէ։ Այսինքն, եթե վերցնում ենք իրականությունը այն ինչ որ դուք եք ասում, դժվար է ծես այդ միջել, բայց մինչ պատերազմը 2.5 տարի դուք ասում եք բարեփոխվում է բանակը։ Խորովածից ոչ ավելի նոր տեխնոլոգիաներ։ Չհասեմ 5-րդ ցերը դի պատերազմին պատրաստենք, բայց մերանք բարեփոխելով մարդունակ բանակ ունենք։ Ինչ որը բարեփոխումները բարեփոխումները իհարկե դնցաել են եւ եւ Զայիրը դրակն արժեք ունեցել է բայց ինչ վերաբերվում է ինչ վերաբերում է բացսական նույնիսկ պարիտետի պահպանումը ինձ էլ է տանուն եմ տվել ինչ իմաստով որովհետեւ եթե Ադրբեջանը պետք է մի 15 անգամ ուժեղ լիներ հիմա Թուրքիայի օգնությամբ ոչ այդքապե չունի այդ հarczակրող կողմը պիտի մի 15 անգամ ուժեղ լիներ մոտավորապես որպեսզի կարողանալ եթե հաջողությունները արձանագրել որ ասենք եր, այդ Ջաբրելի քոմիտ բանից արեց ինքը աստորեն։ Կամ այդ արդեն ինքը կուտակել է 15-20 անգամ ուժ ուներ։ Մեկ ուղակի պետք է թեգոսեսի պոտալում էլ գարցնենք, թե, այդ այդ գաստնենք, թե չ, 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 չէ, չգիտեմ։ Ինչև էլ պետք է այն գիծը տանենք, որ այդ բարիտետը հավասարավայական հավասարությունը չլինի 15-20 անգամ, այլ լինի գոնե 10 անգամ։ Դիմա տարբեր պատճառներով ճիշտ ծածվել ու բնականաբար ես ասենք մեքենայի վերջի մօտին նա կետի մաստորի ինչ ինչ ինչպես պետք է ասեմ, ոթում մենք եղել ենք անպաշտպան։ Ոթում մենք եղել ենք պաշտպան։ Բարի քարոջինն ասում էր այնպես ինչպես հիմա է պաշտպանված Ստեփանակերտի 8-ը 16-ին չի պաշտպանված։ Արեք հասցրի փա՜ստ է սկսվում, բա պատերազմի չէ, միշտ պատերազմ։ Չեմ բੱਸել ճիշտ ասած, որ էլ է մի բան, բայց փաստը մնաց փաստ, չի՞մի չեմնստը։ Փաստը ես չեմ ցանանում վիճարկում ձեր խոսքերը, բայց փաստը մնում է փաստ, որ մենք ոթում banam անպաշ Ամենուր ես եղել եմ լայվ այնտեղ ները գնացել եմ եկելյան։ Դա եղել է ժողակավարություն, բանի խմել հոգի հանգիստներն են եղել։ Մեր զորված զինվորների ազատանարտիկների 90%-ը բանոвен։ Արկելի բանի հետևանքով է։ Իս դա սարսափելի է։ ԲառովAzeran, ինչ անում ጣል ստորագրված փաստաթղթին ստորագրված փաստաթուղթը կապիտուլացիա ինչպես ասում են։ Չէ, չէ, դա կապիտուլացիաի մասնախոսքը։ Ստորագրված փաստաթուղթը շատ ծավալի ցանը փաստաթուղթներ մեր համար այն հայտարարությունը ընդամենը եւ հետեւաբար վրադատային նման մի պայմանական ասած, եւ հետեւաբար ես կարծում եմ որ ռեալ հնարավորություններ ունենք, որpiece այն EAP-սoverline լավի, EAP-սoverline լավի եւ ուղղում են զիդրանները ուտունը ռեալ կան։ Նորից աշխարհակաղակական շատ քանթիներ հաշվի առնելով 12000-ը մոտավորապես 10000-ը տալիս ենք։ Ու հետո overline լավելով։ Ոչ, 4000-ից չի, ինչ որ մենք Արցախի նախկին, բանը ինչքան է, ես գիտեմ 4700-ը եթե չեմ սխալվում։ Այդ կարգի բան պետք է, այս այտ է գծել գնալու, այդ ուղությամենք աշխատելու։ Բայց մեր հույսը մենք ենք, թե աշխարհակաղակականությունը։ Գիտեք ոնց շատ ժամը հարցա փոքր պետութիան համար փոքր պետ փոքր պետությունը պատասխաններով նաեւ պատերազմների ինքնամբեմը պետք է աշխարհական խաղացողների այսպես քոչված խաղականներով խաղаնաև ինքը պիտի հաշվի առնի թե ով ինչ շահը հետապնդում մեզ բրիտանիայի շահ հետապնդում ստեր ֆրանսիայի շահ հետապնդում բարեկամական նաև նրանց ծութիան բնականաբար գիտենք իշը այդպնդում ռուսաստանը իշը հետապնդում այս շահ հետապնդողների մեջ որնա որի հետ մեր շահը առավելագույն հատույց ունի այդ ուրեմն այդ պետության հետ մեր հարաբերությունները մենք այդ գծով ենք տանում այդ պետությունը որի հետ մեր շահերը առավելագույն մեծ հատույց ունեն ինչքան է իր համառորությունները դուրս է դի Թուրքիա ՆԱՏՕ-ից ես ի դեպքում ռուսաստանն եմ բնականաբար դերպարագայim բայց իր հնարավորությունները հոանսահման չեն ինքն էլ չունի ասեք ինչ որ չա որ քա այդքանով Իրաշ նաև շահից ելելով ոչ միայն հայ ժողովրդի շահից ելելով, իրաշ այս ելելով, հա ճիշտ է կոնկրետ։ Առանց շահի ոչ մի գոհիման չի անել։ Ռուսաստանը հանգիստ ունենք։ Մենք միշտ շահերից խոսենք։ Լուրեր կային, որը մի քանի օրը մեկ Պաշյանին առաջարկվել է տարբերակ, Պաշյանին դրանից հրաժարվել է։ Ո՞ր դեպի ժամանակ։ Այո։ Այդպես բան չի եղել, սուտ են ասում։ Սուտ են ասում։ Քաղաքական ուժեր է սուտ են ասում։ Իհարկե, որովհետև հաց էլիմենտալ բան, այն որ պաշտոնական է ա եղել։ Հրադադաթարին մենք դուք կատմեք հրադադաթարներ մենք են խախտել։ Եվ որ գեղախոշտաբի դա դաթարի մասին չեմ խոսում։ Մենք խոսը տարածված գործերին։ Հրադադաթարը, եթե պատանի ներողություն, անուններով հաթա կարող եմ ասել։ Վստահեմ տեղյակ եք Պարոն Աղազերեն, հիմա անիմաստ անունները չքննարկենք լարված վիճակա։ 5 օրը 1, 7 օրը 1 ներկայացվել է։ Մի շրջան հանձնում ենք դաթարումա պատերազմը, հրաժարական է տալիս դաթարումա պատերազմը։ Ոչ, հաջորդը համաձայնվել է, նորից հետո շարունակենք, բայց արդ հինգ շրջան ու այսպես եկել ենք հասել ենք այն հայտարագությունը կամ չգիտեմ դուք Ձեր Չէ, հանրահարակականը դրած բառը չհասկացա իմաստը, դուք չասացի։ Տարբերակներ ա եղել, այսինքն իրեն ասվելա, Փաշնյանին ասվելա տարբերակներ։ Ո՞նքն է ասվել առաջարկվել է չէ՞ մի զիվորականության կոմիտե ու կոմիտեի մանակոմ կոմիտեի ասել։ Եթե այդ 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 դոստու բա ինֆորմացիայի դուք ունեք։ Չէ, բայց որտեղ ոչ դասն է առաջարկվելա, պետք է իմանակով առաջարկել։ Ես իմանամ հասկանամ, ես չգիտեմ այդքանը չի ասվում։ Ես ընդամենը մեջբերում եմ ինչ որ տեղիակեմ, հա հ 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 էջ եղել եւ մենք եկել ենք հասել ենք ամենածայրագույնespèce տարբերակին որը դա չեն երկու դո տեղը լա նոմբան կա նոմբան թե ոչ ես կարող եմ ասել որ ընդանրապես տեղիակ չի ինձ անի դի լես այո ես տեղակի մեն բաներից որ եղելա հրադադարի այդ առաջարկությունները որտեղ մեր կողմը միշտ համազանությունը տվելնա ադաբիջանը խախտելը եւ ցիծաղելի կլինի մտածեն որ ջեբրայլի թողնելուց հետո ապա այն որ մտել են այդ հարավային շրջանները մենք ինքներս հրադադարը խախտեցինք դիտ ճիշտ է օրինակ ես թերապետների ինֆորմացիան ունեմ ական որ ոչ թե առաջին րուկ սպերվի րուկ ոչ զոր ասում են Այդնքան կարողացել ասել նայում եմ ինտասքը ըստ եմ մարքս կարծիքները իրավիճակը ռազմավարական դու եմ տեսնում է, որ դժոտ դժվար է բայց անհնարին չի ցանկացած պահի ինչ ինչ պայմանների դեպքում հասցնել եւ նույնիսկ ինչ-որ բան անել։ Պարոն Աղազարյան, տարական հարց, եթե մենք գիտենք որ մենք 5-րդ ցերդի ապարատզմին պատրաստ չենք, օթում խոցելի ենք։ Դե բարձր տեխնոլոգիական կռիվ ա գնում որտեղ ԱԿԱՄ-ով չես դիմակայի։ Ո՞ւր են գուարգում մեր մոբիլը։ Ուր ենք ասում, այդ ինչ կոչեր էին։ Էկեք մի հանվալ, խոքը ուր ենք գնում։ Այդ դեպքում ի՞նչ անենք։ Այդ դուք ինչի՞ գրաշարքով։ Թողնեինք մենք հանտեր ռազմաշարքաթոռ որոշում կայացողը։ Դուքի որոշում կայացնողը մեկ է՝ գերագույն գլխավոր հրամանատարն է։ Այսինքն ԱԿՄ-ով գերագույն գլխավոր հրամանատարը ուղարկում է 25 ներ։ ԱԿՄ-ով չի եղել, այլ ԱԿՄ-ը ու չես կարար 20000 զոհտալով 20000 զոհ բանան, էս դաշնամու պատճառը։ Դա ասում են, որ 2000 չի, է օգնենք խոնար մեր խոնարում է իհարկե վերելելով։ Եվ իհարկե համաձայն եմ դեդ կապչուն 2000 2500 դե 1000։ Եթե մենք ուրիշ հարց եմ տալիս, բոլորը վստար են, բոլորը ի՞նչ մեր զրույցս նայելուց այդ հարցը կտան, հա, չեմ խոսում այն հայրենիք անդեմ մարդկանց, ովքեր կհայոյան։ Բայց չունենք մենք ռեսուրս, տեղյակ ենք, մենք տեղյակ ենք նաև որ թշնամին ունի մի քանի անգամ բարձր եւ անխոցելի ռեսուրս։ Ուրենք մենք գնում, ի՞նչ կոչեր ենք անում, ի՞նչ ենք ուղարկում։ Մենք գնում ենք, մենք գնում ենք։ Հիմա դու փողոցով քայլում ես։ Փողոցով դու քայլում ես։ Պրիմիտիվ, օրինակ եմ ասում, ստի, մը կներեք մի քիչ էմոցիաների միջոց է, կարոպատի ավելորդություն եր ասենք։ Փողոցով քայլում ես 10000 դրամի քո վրա։ Դու ոչ բրուսլինես, ոչ վանդամնես, ոչ էլի ես։ Քեսից եթելու են, կարող էս թեցեն։ Բայց դու քեզ քեզ վաստ չընդունես գոնե շուտով։ Ես քաղաքական ղոր չի տարբերվում ու մերն է։ Չէ, որպես քաղաքական ղորդի չէ իմ կեսակերպը, իմ ապագան որոշում կայացնելու բացառիկ դերակատարություն։ Ես եմ քեզ ասում, հետեւաբար ֆրիսոպայությունը ասում, մարդկության պատմությունը դա ապտերազմերի պատմությունն է։ Բայց դու գիտեիք, որ մենք գնում ենք պարտության։ Պատերազմի պատերազմերի միջնակա ժամանակը հատվածը դա նախատեսված է 10 պատերազմի պատասխանելու համար։ Հետևաբար եթե դու չկռվես, ես կանի համար։ Դու կկորցես ամբողջը Երորդը մենք կորցրեցինք ամբողջը։ Դե դա արդեն քիերեվա ժամանակին չեն կորցրել։ Իհարկե չէ։ Փաստաթիղթով ենք կորցրել։ Փաստաթուղով էլ չեն կորցրել։ Բարոյազեր մարտիկ տներ են ayrում։ Մենք ղեարվեստական, մեր պատմության ամենաողբերգական էջերից մեկն ենք ապրում։ Դուք ասում եք դա կապիտուլացիա չի, մենք բարելավելու ենք։ Ինչպե՞ս։ Մարտիկ տներ են ayrում, այն զոննային, որ իրենք ասկածում են որ մենք պետք է թողնենք։ Դուք ինչպե՞ս եք նայում այդ կadrերին, լա՞վ։ Մարդը ընդհանրեն երկու ամիս առաջ էր։ Աղա ջան, ես այդ կադրերին հիմա որ, հիմա մոտ բարոක්տագործում հետաքրիր է։ Մեկը լիքը քսրու են գրելու, թո գրեն ջանդամը գրեն։ Հրչվանքով են նայեմ քո կարծիքով այդ կադրերին, Պարոն Աղազարյան։ Ինչո՞ւ, ինձ ինչ հարցա, ես չեմ հասկանում։ Որտե՞ղ է հարցը։ Իս ինչպես էք նայում այդ կադրերին։ Լացելով եմ նայում այդ կադրերին։ Գրել է։ Դե լացել է, որ վան դեստակցիան արձան մատը սուսիում։ Լացել եմ։ Բայց այդ բայց դուք բայց ո՞նց եք դ 45 օր, այսինքն դուք արդարացնում եք 45-ը, որ խաբել է մարդկանց։ Ես իզամեն չեմ այդ ձևակերպան հետ։ Ինչու՞ են խաբել։ Դուք ճիշտն ասեք, ես ճիշտը չեմ ասում։ Ես ճիշտն ասում եմ։ Խաբել չէ, առաջին, առաջին, բանա, առաջին պատրաստումը առաջին օրերից հետո, երբ որեկավ հարսավ հերթը, առաջին ժինդադատարին, մեր իշխանությունները խորթակելով բոլոր կոմպետենտ ուժերի հետ, գենշտաբ եւ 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 Արցախի ռազմական քաղաքական ղեկավարություն համատարածուն տվել Ունեն դուք ամեն ինչ այդ ամենը հրադադարին որովհետեւ դուք տեսնակ ինչ ալին։ Ինչու երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ օրը համաձայնություն չտվեցին, պարոն Աղազարյան։ Որովհետեւ այդ առաջարկը ինչու է ժամանակ չհանձնեցինք ինչ որ բան։ Որովհետեւ այդ ժամանակ դու ասում ես, բանա, հրադադար դու ես ասում հրադադարացնենք գրակը, ինքս ասում եմ բանա Ստեփանակերտով բանով դու սարի դադարացնեն։ Օրինակե համար, չէ, չու՞ աշխատենք դրա չէ՞։ Օրինակե համար։ Լավ, հիմա, հիմա եթե դու օգտակար լինել որի բանը դա դաธารեսնի դուք էիք կարողանու՞մ եք ինչ-որ բան սակարկել վստահ եմ դուք անվերապահորեն Փաշինյանին վստ아ում եք հավատում եք Փաշինյանն ասում էր փող ցավոտ փողիչուններ են լինելու մեր համար ցավոտը པարզ է ինչն է հաթ մենք տեսնում ենք ի՞նչ ցավը ապրել էս համազենագրով ադրբեջանը ադրբեջանը դուք չեք հետո մադրբեջանում ինչ չի դեր ի՞նչ փողիչում ադրբեջանի ցեղը պարոն ազազար ադրբեջանը շատ טורקիայի օկնությամ շատ հնարավոր է կարող էր որ ընդհանրապես ամբողջությամբ դեսնել թերապիան տալ։ Պարոն Աղզերան նորից եմ կրկնում, Փաշինյանը մեր ռարչապետը ասում է պատրաստ եղեք ցավոտ փողզիչումների։ Մենք ցավոտ փողզիչում իրականացրեցինք։ Ադրբեջանը ինչ ցավ ցավոտ փողզիչումա արել։ Ադրբեջանը Ադրբեջանը մեր ամենակարևորագույն կորուստը է, այստեղ ամենակարևորագույն կորուստը այստեղ է այնը, որ ինքը իր նպատակների մեջ ուներ Հարաբերա ընդհանրապես մենք պես էտքի սուբյեկտ վերասներ որը եմ հետո նորից եմ քրկնում այդ 7 շրջանների վերաբերյալ գույությունն է հարյուրավոր փաստաթղթեր եւ աչքանում չկա մի երկիր այն որում նայե մել երկիրը նայե ոչ մի չէ դասակ որ բարելենք այդ բանակցությունները որ կասկադիտակա դրեր որ այդ հողը ադրբեջանական հող է այդ 7 շրջանների մեջ մարտունի ու հադրուտ չկա այսօր հադրուտը տալիս ենք հասկանալիա դեմոկրատիա դե տայիք այդ 7-ը եթե աշխատենք իմ հետ վերականգնում ենք աշխատելու ենք վերականգնում ենք այսինքն շարունակել Մենք ինչ երեսով ենք ալի։ Օրինակ ոնց է դու քաղաքական որպես իշխանություն գնալու հանդիպելու Ալիևի հետ։ Լսել եք Ալիևի վերաբերյալ մտքը։ Մեր երկրի վարչապետին։ Ինչու՞ եք դա կլինի վաղը։ Մեր երկրի վարչապետին։ Ինչու՞ եք դա վաղը։ Մեծ ներդությունները կլինի, ժողովուրդը մեզից ASCII կներեք դուրս եկեք, արտակեք այս բանակցելուի չի եղել։ Պետիությունը կօգտանվա՞ծ է։ Եթե Նիկոլայ Չի վարչապետը պետությունը կօգտանվա՞ծ, բայց Նիկոլայ Չի վարչապետը դուք եք լես վարչապետ Ես Ինչի նամացանջա? Որ կապիտուլյացիա է։ Այս հաստատ թղթից հետո, այսինքն, պետք է լինեն պատժոնակություններ, հրաժարականներ, թե ոչ։ Ինչ մակարտակի, որի դեկատուն է։ Բայց դու ասեք մակարտակի։ Չէ, եթե դուք եք ունիկատել, որ վարչապետը հրաժարական տա, իհարկե ես դրան դեմ եմ։ Որը դա ինքդ ունեք։ Բայց եթե վարչապետը հետևությունները անիկադրային, դա ուրիշ լուրի շարժառիթ է։ Ով է կրում պատասխանատվություն սրա համար։ Պատասխանատվությունը սրա համար կրում է վարչապետ իր քաղաքական թիմով։ Վ տանուլ տվել է այս բողոցը ընդդաց, թե ոչ։ Որպես առաջին դեմք, որպես խավական type 1 պաշտոնյա, որ մենք ունենք շատ վատ արդանագրում, ես դա հաստատում եմ։ mm Հմ։ -hmm. Տանուլտալի մասին մենք խոսանք հետո։ Վերջին հարցը, ո՞նն է երկը որ իրավիճակից։ Ստեղծված իրավիճակից։ Ստեղծված իրավիճակից։ Ես դա չեմ ուզում ասեմ, թե ազատության հարաբերակուն որքան մարդ կա, ինչքա կա։ Չէ, ինչ կա բունը դա, այն ինչ կա բունը։ Չէ, դա այդ այդ բանը որ կա բունը, մեր քաղաքական պապագան որոշվում է մարդկանց քանակով։ Մենք շատ կարևորագույնը ասում ենք, Սերսարցյանը նույնը ասում, հիփոֆաշինը։ Մենք մեր երկրի մեր ժողովրդի համար շատ կարևորագույն հարցն հայտնվել է պատմականին EPC իրավիճակում, որ մեր այսպես քուշված աշխատանքով ոչ միգուցե ոչ աշխատանքի արդյունքով այլ մեր օրոք մեկ անձնակազմի այսպիսի բացասական իրավիճակ հետևաբար պետք է մենք մի քիչ մեզ զսպենք երկու ստեղծիկային քաղաքական այլ ուրիշ վիճակ եւ դրանք ժողովի դատին ուրիշ ճարաբալքը արդեն ժան ասած եմ տեսնում տո поба գերումի վերջով լավ պատասխանատվություն Ես պատասխանեցու գրինչան չնա, նույն դակ հարել թե որն է դա։ Եթե դասեք իմանանք Ես իմանայի դու ի՞նչ գնդակահares, սա հարցերը լուսի գնդակահարի ինձ։ Բանա օզերան, ի՞նչ է դուք այդքան ծայրահեղ, այդքան ագրեսիվ։ Ձևակերպի պատասխանությունը որո՞նք էս ընդհանր առմամբ արցանագրումը իրավիճակը։ Այսինքն անհաջողություն եղել, իշխանությունը վերցնի բաները, վերջմիջի փախնի ընդթոնի պետությունը։ Դուք եք ձեւակերպումները տալիս, դուք եկել եք իշխանության, դուք ձեր բարրամթերքի գերակշռող մասում օգտագործում եք։ Ո՞վ է կրում պատասխանատվությունը, այս, այս, այ այ ար նիկուր պաշինը իհքաված էր թիմը այս պետք է անի այդ իշխանությունը դու աս սալատինը կարո՞նես մնասես ես համազգային միտք համոզնի՞մ չխաղա քնտիմին այստեղ քեզից գնդակար արենք եսի չգնդակար են ռուսականերին գնդակար արենք ռուսամետերին չգնդակար արենք ասում են մարտի կարող ավազարան ասում են թե հերանա պետք է հրաժարական տա հրաժարական չի տալո հրաժարական չի տալո հրաժարական չի տալո ինչու կարող է որովհետև դա ճիշտ չի էս պայն եթե ինք հրաժարական տա հարվածները եւ իրան Եվ պետությանը ավելի սարսափելի կլինեն։ Գասեն ինքը սենցալես, սենցալես դու փախավ պատասխանատվությունից։ Կստեղծենք կարող ու իրավիճակ, կխորթակցենք բոլոր քաղաքական ուժերի հետ, նորմալ ցիվիլ ձևով կկազմակերպենք վաղը մեր սուրը, ադրեսությունները, ժողովները կարծիքով։ Հիմա մենք հենց դա ենք անում, դուք որպես իշխանություն Վարչապետ Փաշյանը որպես վարչապետ հենց այդ երկխոսությաննա գնում։ Պետք է գնաim կարծիքով։ Երորդ օրնա ցույցերն է որա ձեր կողմից քայլը, որ որպես իշխանություն։ Մեր կողմից քայլ եղել է հետևյալը, լավ բան է ասում։ Մենք ռացիոնալ առողջ բան։ Մեր կողմից քայլ եղել է հետևյալը։ Մենք որպես քննաբացություն հայտարարել ենք, որ բանը սատարել ենք վարչապետին, ու մոտարած լավ չեմ հիշում թվակետումները, այս յուսը այդ ձևն է, եւ այնտեղ մենք դիմել ենք մեր քաղաքական ուժերին ստանալու հետևալ հարցերի պատասխանը։ Եթե դուք պահանջում եք վարչապետի հայ ժարականը, ապա դուք խնդրում եք պատասխանել հետևյալ հարցերին։ Առաջինը եթե հայտարարությունը չի գալը հայտարարում թե՞ չէ երկրորդ հարցը խնդրեմ ի՞նչ ռուսաստանի խաղապարուժերին դուրս դեռ, գնի տերitorիայից թե՞ չէ եւ երրորդ հարցը <դյան> <դյան> պատրաստու՞մ եք հայտարարում թե՞ չէ եթե պատրաստում եք հայտարարում եք ուղղակի խնդրեիք որպեսզի մենք շատ անպատասխանատու չլինեինք խնդրեին եք եթե պատրաստում եք հայտարարելու եք ասեք թե ի՞նչ ռազմատեսական ֆինանսական աչալի քաղաքական ուժերը կպատերազմը վարելու։ Եվ եթե դու համոզվիք, ես գամ ձեզ զինվոր, օրինակ, դե դարձի պատասխանը ես չեք ստացել։ Ասմեն, չէ, դու հերոս ես։ Այ հերոսակ է, իր հերոսակ, բայց նորմալ ձևով հերոսակ։ Ոස් կարելի է, ես դասես հերոս ես, իրեն հերոսակ։ Այսինքն դա սիրուն չի։ Դեր ո՞նց ասեցիք մարտի հերոսան։ Ո՞նց աշիք։ 18-ի ապրիլ։ Բա եթե դե վիասեմ ես չեք հերոսակ, քեզ կարծում ես, այսինքն քանակնա չէ որոշում։ Դա ո՞նց որոշենք, որ հա, ո՞ց ենք, կամ պիտի քվեարկություն լինի, կամ պիտի որոշակի քանակ լինի, կասենք ինչ-որ իմաստով, որ բան անեն, որ մենք հասկանանք ժողովուրդը, մենք, ախորմենք չենք երբ անանում, մենք չենք, մենք ո՞նց ենք զզվում։ Իմայիս անես բան եք ասել որ դու չգիտեմի ի՞նչ տեղի կուննա։ Ո՞վ են քզգում, բայց ինքը չեն կարա։ Ուրի, եթե ես մա փախնեմ այդ կալբաջանի տներ որ վառվել են մարդիկ, վառել են իրաց 100 տարվա շտապանկը, կսատալ աշտապանկը, վառել են, դա ի՞նչ ոչի չի փող։ Ավելով է ես կանեմ իմ դիրքերով, մեր կողմից թุกում ու ուտեմ, բայց քորտում է դիվիճակից դուրս գալ։ Այդ փախտեմ ի՞նչ կլինի։ Ես որ փախած շատ ոչի փախա խնդիրները վերանալու են, գոնականի դեմ է ոչ ունություն ոչ միայն ձեզ, այլ նաև մեզ բոլորին։ Բոլորին Ստապյան ջան, ի՞նչ ասեմ, որ ես ծավսապելի իր իրականության մեջ ենք, հայտնելով, առավելևս ես ասեմ, որ այն ժամանակենք այդ բաների մասնակցել, հիմա ես բաների մասնակցում եմ, տեսնում եք ինչ չի, շատ ցանը, շատ ցանը։ Ես օրինակ եմ, որից առիցսով կը լով ասեմ, ես վարզեն Սաքսոնին որպես ռազմական գործիչ, քաղաքական ռազմական գործիչ հայդասեր Աշ่า, շատ ընթունեցիրեմ։ Եսին արտաքս պետական, որ դից այդքան էլ չեմ ընթունել։ Բայց եթե որ ես գիտեմ, որ իր արձանը մնացել արդեն, ես լացում եք այլ երələսում։ Ասենք օրնական։ Հնարակալություն առողջության համար։ Ազգային ժողովի Իմքայլի խմբակցության падգամավոր Հովի Կազարյանի եթեին հայերցում 24-ի եթերում շնորհակալություն նաև Ձեզ սุհадության համար կհանդիպենք հաջորդ հաղորդման։